էլի հարց, մի հատ Փարաքար համայնքի բոլոր ժողովրդի կողմից, հարգելի պաշտոնյա ընկեր Փաշինյան, դուք սպանության առավոտը Վալոդյա Գրիգորյանի առավոտ գիշերով ասեցիք վենդետա է։ Ամբողջ ժողովրդին ուղղեցիք, ուղղորդեցիք դեպի վենդետան։ Հիմա իրավապահ մարմինների ցուցմունք տված Գևորգ Հարությունյանը եւ Նարեկ Օհանյան ասում են ընդհանրապես մենք կապ չունենք։ Նարեկ Օհանյանն ասում է ես ընդհանրապես ոչ մի ցանկություն չեմ ունեցել, ես տեղյակ չեմ վրեժ լուծելու։ Բա հիմա ինչ եք պատասխանում, պարոն Փաշինյան։ Պատասխանեք, խնդրում եմ։ Քանի հատ ընտրող ունեք Փարաքար համայնքից, ինչի՞ չէ գալի մի օր, ասեք, ներկայանաք, ասեք ինչի տենց եղավ։ Ուրեմն դուք նախօրոք գիտեիք, որ տենց պտի լեր։ Նախօրոք դուք գիտեիք, որ պետքա Վալոդյա Գրիգորյանը խանգարող էր ձեզ։ Մեծ ուժ էր ինքը։ Նոյեմբերի 16-ին Էջմիածին Այո։ Իրան պետքա շարքից հանեիք, որ դուք ընտրվեիք։ Հասարակ ժողովուրդը, հասարակ կանայք էլ գիտեմ ինչա քաղաքականության մեջ ենք մտել, արդեն անգիր գիտենք ձեր քայլերը։